Բարի երեկո, սիրելի ընկերներ, սիրելի հարազատներ, սիրելի հետևորդներ։ Ժողովուրդ ջան, այսօրվա իմ թեման ուզում եմ անդրադառնամ մեր ընդդիմադիր դաշտին, որը որ այսօր միամտաբար եւ ռուսի բարձր հովանի ներքո հայտնվեց Ազգային ժողովի դահլիճում եւ եւս մեկ անգամ դեռ պետք է շարունակի խոչընդոտել, ապականել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը։ Ժողովուրդ ջան, այսօր կանգնում են այդ ամբիոնից գոռում են, որ այսօր ամենաամոթալից օրն է Հայաստանի Հանրապետությունում, Մեծն Սրբազանի դատն է, Մեծն Սրբազանը ձերբակալվել է, մեր քահանաները, մեր սրբազանները։ Հիմա ես ինքս անգրագետ, դու գրագետ, ես մի հատ հարց տամ։ Մենք էլ ենք քրիստոնյա, մենք էլ ենք հայ, մենք ապրում ենք Հայաստանում եւ գիտակցում ենք ինչ է նշանակում Աստծո տունը, եկեղեցին, մեր տաճարը, մեր խաչը, մեր կրոնը, մեր հավատքը։ Մենք այդքան բանը գիտակցում ենք։ Եթե դուք մտածում եք, որ ձեր գիտելիքները այնքան է ձեզ բավարարում, որ դուք այսօր հայրենասերի պիտակը, քրիստոնյայի պիտակը շալակած քահանա եք պաշտպանում ու մենք էլ գիտելիքը չունենք, նրանց վնաս ենք հասցնում, չարաչար սխալվում եք։ Մի հատ կարաք բացատրեք, որ քահանաներին եք պաշտպանում, որ կաթողիկոսին եք պաշտպանում։ Ուզում եմ իմանամ։ Ժողովուրդ ջան, այն կաթողիկոսների համար են կռիվ տալիս, այդ մի քանի կաթողիկապաշտները, ով որ եկեղեցին դարեր ի վեր, Հայաստանի Հանրապետության Սուրբ Էջմիածինը դարեր ի վեր ծառայել է որպես վարչապետի ասած չուլան։ Այո, եկեղեցին դարել է չուլան։ Դրսից եկած բոլոր օգնությունները որպես ապաստարան, պահեստազորային, պահեստածառայել Հայաստանի Հանրապետության գրեթե 99%-ը եկեղեցիներից։ Իսկ այն մնացած մի տոկոսը, որը չի գործել, նրանք արդեն գլխակորուստ, խոնարհված, ավիրված, գլխատված վանքեր են, որ դարեր ի վեր ոչ մի վերանորոգման, կոսմետիկ աշխատանքներ չեն տեսել։ Դրան հետո կանդրադառնամ։ Հայաստանի Հանրապետության եկեղեցին, Հայաստանի Հանրապետության Սուրբ Էջմիածնում գտնվող Սուրբ եկեղեցին դարեր ի վեր ծառայել է Ռոբերտա Սերժական կլանին, որպես եկամտի աղբյուր։ Նույն այդ քահանաներին, որպես եկամտի աղբյուր։ Կներեք, այդ եկեղեցին, որ այսօր կանգուն է Հայաստանի Հանրապետությունում, այդ Սուրբ Էջմիածինը, այդ Օշականը, Աշտարակի այդ վանքերը, բոլոր Հայաստանի վանքերը, որ այսօր կանգնած են, այդ վանքերը կայնած են մեր տղերքի արյան գնի հաշվին։ Այն տղերքի արյան գնի հաշվին, որ անդառնալի պատերազմից օրերին Արցախից փակած արկղներով, դագաղներով բերում էին մեր երեխեքին, ծնողներից մի քանիսը, հարազատներից, ուժասպառելած սգաշաղախ քեռիներ, հոպարներ, հարևաններ, սրտացավ ու եկաններ, գալիս են գյուղի եկեղեցի, քահանայի հետ խոսում էին, 100 000 դրամ փող էին տալի, որ մեր երեխեքի ազատագրած եկեղեցին բերեն դնեն իրանց ավիրված մարմինը։ Այդ եկեղեցիների քահանաներից եք խոսում, այդ դիշովկեք։ Այդ դրանք եկեղեցիներ են, բայց մեջինները եկեղեցին քանդող, ավիրող, ապականողներ են։ Ինչ ա նշանակում տեր-տեր։ Ինչ ա նշանակում տեր հայր։ Տեր հայր չէ, տեր-տեր։ Մենք տեր հայրեր չենք ունեցել։ Մենք տեր-տերներ ենք ունեցել։ Տեր-տերներ, որ իրանց թափ են տվել անտերը, մեզնից խլել են մեր փողերը։ Մի հատ տեր-տեր հիշում եք, մի հատ եկեղեցու, Էջմիածնի եկեղեցու այդ դեբիլներից մեկին հիշում ես, որ ասի անմեղ երեխեն մահացել ա, զոհվել ա, չգիտեմ, տարեց թոշակառու ա մահացել, կայնի գնամ առանց որևիցե մի բանի, իմ Աստծո խոսքը հայտնեմ, իմ հանգուցյալին ճանապարհեմ երկինք կամ դրախտ կամ դժոխք, կամ թողեմ գամ իմ տունը։ Մեռել հաշվելով ապրեցին տեր-տերները։ Տեր-տերները մի անձնուհի եկան դառան մի անձ, մի անձնուհի դառան, մի անձնուհի, կնգապես, կնիկը ոնց այդմ դառնը մի անձնուհի, այդ էց, բայց տակից երեխեք էլ ունեցան, 15 հատ թոռնիկ էլ ունեցան, 6 հատ պոռնիկ աղջիկ էլ ունեցան, ոսկե հատում բենզակալոնկեք էլ ունեցան, ջերմոցներ էլ ունեցան, ու այսօր դուք դրանց համարում եք տեր-տեր։ Մեր տեր-տերը իր զավակին, քրիստոնյա մարդը, իր 20 տարեկան զավակին, որ երկիրը ազատագրե, որ չի թողե Հայաստանի Հանրապետության սահմաններն ավիրվի ու ապականվի, այդ երեխեքին հողարկավորել է 100 հազարով։ Այդ երեխեքի մարմինը եկեղեցիներում դնելու համար տվյալ տեր-տերները 100-120 հազար դրամով փող են առել։ Ինչ տեր-տերների մասին ա խոսքը։ Մի հատ հələ հետ գնացեք են մեր ապրած մութուլուս տարիները, այն որ որոշում էին, տանը տատի էր մահացել, պապի էր մահացել, ջահել էր մահացել, մեր էր մահացել, չէին կողմնորոշվում ինչ անեին։ Այդ 100 հազարը, 50 հազարը, այն վաղ 60 հազար էր, 50 հազար էր, տան տեր-տերին, թե չտան տեր-տերին գյուղի մեծերից մեկը կխոսա։ Ինչ տեր-տեր, ինչ տեր-տեր, որտեղ ես տեսել Աստծու խոսքը ժողովրդին հասցնող մարդը, Էկո යանդեքսի պես Աստծո խոսքը հասցնի իր զավակին, իր ժողովրդին։ Մեր տեր-տերները, մեր տեր-տերները կոմֆորտ տաքսի են։ Մենք նստել ենք իրանց մեջ, բայց իրանք են մեզ քշել։ Իրանք են մեզ քշել։ Վերնագիրը նենց այլ է, որ մենք իրանց քշենք, բայց իրանք են մեզ քշել, կարելի է սենց ասել։ Իրանք մեզ պետք է ենթարկվեին։ Իրանք իրանց զավակին պետքա տեղ տային, պետքա Աստծո տաճարի դուռը բացեն իրանց երեխեքի առաջ։ Կնունքի ժամանակ են ալելույա, ծուխը ձեզ, փողը մեզ, թաղման ժամանակ էլ ալելույա, ծուխը ձեզ, փողը մեզ, ու այսօր դրանք դառել են քրեա օլիգարխ բիզնեսմեններ, նախկին իշխանությունների տակը թաքնված։ Այդ տերտերները եղել են Դոդի Գագոյի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Սամվել Կարապետյան նման ուռոդների կանանց համար ծառայող ու նրանց կանանց մենակ անվճար ալելույա անողներ։ Դրա համար էլ այսօր ամենամեծ բիզնեսներն ունեն, ամենակլասիկ ջերմոցներն ունեն։ Հայաստանի Հանրապետությունն ա մենակ, որ տերտերը ունի բենզակալոնկա։ Լավ, թող ունենա։ Հայաստանի Հանրապետությունն ա մենակ, որ քահանան ունի այդ տերտերը, այդ ուղեղից անտեր տերտերը, որ դարեր ի վեր ժողովրդին Աստծուց կտրել ա։ Դրա համար էլ մենք եկել ենք այսօրվանն ենք հասել։ Դրա համար էլ էս արհավիրքն եկավ Հայաստանի գլխին, հայ ազգի գլխին, բայց իրանք չտուժեցին, բայց հիմա արդեն իրանք տուժում են։ Միակ տերտերն ա, որ կայնում ենք, ասում ենք, դե լավ, հա, ջերմոց ունի ոչինչ, բենզակալոնկա ունի ոչինչ։ Արա, այս բոզի տղերքը կլուբ էլ ունեն, կլուբ էլ ունեն։ Ոնց կարա տերտերը, որ սեռական, անձնական սեռական կյանք չունենա, բայց կլուբ ունենա։ Նա ոնց կարա սեռական կյանք չունենա, բայց փառք Աստծու, իրանց փայասուն, էլի մեր փայասուն չէ։ Մեր տերտերները կնիկ էլ ունեն, երեխեք էլ ունեն, պոռնիկ աղջիկեք էլ ունեն, արտերկրում տղա էլ են բռնաբարել, Հայաստանի Հանրապետությունում զինվոր են հողարկավորել 50,000 դրամով, Հայաստանի Հանրապետության եկեղեցին, որ այսօր զանգը հողանջում ա, հայ զինվորի արյան գնի հաշվին 100,000 դրամ վերցրել են, որ երեխու մարմինը 2 ժամ դնեն ընտեղ։ Մեր տերտերները ժողովրդին, ժողովրդի հետ վարվել են ուղեղից անտեր ու դատարկ մարդու պես։ Մեր տերտերները թալանչիներ են, մեր տերտերները երգող բոշեք են եղել, մեր տերտերները 99%-ը, 99%-ը բոշեք են, բոշեք։ Արագածոտնն մարզում մի հատ տերտեր կա, պահակին հանեց, ռադարեց, հորը դրեց պահակ, մոմ ծախողին հանեց, ռադարեց, մորը դրեց մոմ ծախող։ Մեր տերտերները, մեր Հայաստանի Հանրապետության, որ համարվել ենք Հայաստանի Հանրապետությունում, երկրագնդի վրա համարվել ենք միակ քրիստոնյա ազգը, մեր ազգի վերնագիրը փոխել ա, մեր քրիստոնյա ազգի վերնագիրը փոխել ա, մեր սրբավայրերը սարքել ա բիզնես կլաս իրանց համար։ Ասում եմ, Հայաստանի Հանրապետության քահանաները կոմֆորտ տաքսիներ են, եթե մոտենում ես իրանց, սովորական Яндексին Օշականից աշտարակ դիտաս 1200 դրամ, կամ Օշականից կանչած ցանկացած տաքսի, կամ աշտարակի տաքսում, պետք է տաս 1000 դրամ, որ քեզ տանի Օշական։ Մեր քահանաները, այդ քաքո քահանաները ուղիղ կոմֆորտ տաքսի են։ Եթե դրանց մոտեցար, մինիմալ 20,000-ը մեջն է։ Այ էս կարգի ա ծառայել Հայաստանի Հանրապետության քահանան հայ ժողովրդի համար։ Հայաստանի Հանրապետության ժողովրդին Աստծու հետ կապող մարդը փողով ա կապել։ Ինձ թվում ա, որ մի 1000 դոլար ավել դնեի դրանց ջեբը, դրանք կզանգեն իրանց փայ Աստծուն, կասեն՝ «Էս ինչ մեկը բողոք ունի, քեզ կամ խնդրանք, Աստված ջան»։ Այ այդ կարգի ա Հայաստանի Հանրապետության եկեղեցիներն ավիրվել, ապականվել, պղծվել, որ եկեղեցիները, որ Հայաստանի Հանրապետության եկեղեցիները, վանքերը, մեր սրբաքարերը, մեր սուրբ վանքերը, որը որ Հայաստանի Հանրապետության ամենաբանուկ, ամենակենտրոն հատվածում են, շատ կայուն են, որովհետև եկամուտ բերող են։ Եկամուտ բերող մի այլ կարգի։ Հələ գնա մտի Աբարանի գյուղերը, նախկինում խոնարհված եկեղեցիները տես, որ ներկայիս Աբարանի քաղաքապետը վերականգնում ա։ Հələ գնա Թալինում տես, քանի հատ եկեղեցի կա, մատերիդ վրեն չես կարա հաշվես։ Նոր-նոր պարոն Սապեյանը վերականգնում ա։ Բոլորը գլխակորուստ եկեղեցիներ են, բոլորն անտեսված ու խոնարհված են։ Հայաստանի Հանրապետության քահանաների այդ բանդան, այդ որջը, որը որ նստել ա Էջմիածնի տաճարում ու պղծել ա այդ տաճարը, դրանք պղծել են Հայաստանի Հանրապետության եկեղեցիների գրեթե 60%-ը, պղծել են, անտեսել են, պղծել են, ավիրել են, պղծել են, թալանել են, որը որ եկամուտ չի բերել, լրիվ անտեսել են։ Բոլոր վանքերը խոնարհված են Հայաստանի Հանրապետությունում գրեթե։ Գյուղերում գտնվող վանքերը, մտնում ես Աբարանի դաշտամիջյան հատվածները, անենց եկեղեցիներ կա գլխատված, հիմա նոր-նոր վերանորոգվում ա։ Ու դուք եկել եք այսօր խոսում եք տերտեր պաշտպանելուց, տերտերին պաշտպանում ա տերտերի անտերի հետ խաղացող, ազգային ժողովի ամբիոնը բռնի բռնազավթած, 36 տարի այդ ամբիոնը եկամուտի աղբյուր օգտագործած մեր դաշտանները։ Նրանք դաշնակ չեն, նրանք դաշտան են։ Այն դաշտաններից չեն, որ սովորական հիվանդանում ա մարդը, հետո լավանում ա կին արմատը։ Ոչ, նրանք դաշտան են մի այլ կարգի, որ երբեք ու երբեք բուժում չկա դրանց։ Նրանք Հայաստանի Հանրապետության հասարակության ուռուցքն են, որը ոչ մի քիմիա չի կարող մաքրի, ոչ մի ճառագայթ չի կարող մաքրի, ոչ մի բան։ Նրանք ուռուցք են Հայաստանի Հանրապետության ժողովրդի կոկորդին կայնած դարերի վեր, այտենց էլ մնացել են իրանց մոտ, բացարձակապես ոչինչ չի փոխվել։ Բացարձակապես Հայաստանի Հանրապետությունը խեղաթուրել եք, խայտառակել եք, այսօր հելնում եք, երդում եք եկեղեցի օրհնություն ստանաք։ Ումից եք օրհնություն ստանում։ Եթե Հիսուսի նկարը պատից իջացրել են, Սամվել Կարապետյանի կնոջ նկարն են կպցրել, ումից եք օրհնություն ստանում։ Եթե եկեղեցու ձեզ օրհնող, ձեզ որդնող քահանան ստրիպտիզ կլուբ ունի, ումից եք հաղորդություն ստանում, ուզում եմ իմանամ։ Եթե ձեր համար ձեզ օծած օրհնած քահանան քեռագինա դոմփում, ումից եք օրհնություն ստանում, ուզում եմ այդ ամեն ինչը իմանամ։ Ձեր համար ստեղծել եք կեղծ կոալիցիա, ձեր համար ստեղծել եք կեղծ եկեղեցիներ, ձեր համար ստեղծել եք կեղծ քահանաներ, ձեր համար ստեղծել եք ամենապոռնիկաբանական ինստիտուտից դուրս եկած տերտերներ ու դրանց անունը դրել եք սուրբ, ու այսօր էլ համարում եք, որ իրանք սուրբ են, ու այսօր էլ դուք համարում եք, որ իրանք կանգնած են ժողովրդի կողքին։ Ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում, ժողովուրդ, դուք գիտակից, վանքերում մոմ մի վառեք, Աստված կանչեք ու վերջ։ Այդ մոմի փողը Աստծունը չի, այդ մոմի փողը տվեք մի հատ անհաց ու ջուր երեխու, թող մի հատ բուլկի առնի, բավարարվի։ Այդ մոմի փողը մի հատ տես պղծված քահանայի ջերմոցի վառելիքի փողն ա։ Այդ մոմիդ փողը մի հատ պղծված քահանայի են քշած ռենջի բենզինի փողն ա։ Մոմ մի վառեք եկեղեցիներում։ Ես իմ տան մեջ մոմ եմ վառում, փաստացի բոլոր ապացույցներով։ Նայեք, Հիսուսի ձեռքը սարքած, դրած ես իմ մոմը վառում եմ։ Այստեղ էլ փողը հավաքում եմ, ձեռից դրա եղած կոպեկը դնում եմ ստե, հետո գնում եմ մոմ եմ վառում։ Պարտադիր չի, իմ տունը սաղ սրբի նկար ա։ Սաղ, պարտադիր չի, որ դուք էտակ եկեղեցի մոմ վառեք, ժողովուրդ ջան։ Գնացեք եկեղեցի, բայց մոմ մի վառեք, ժողովուրդ ջան, մի վառեք այդ մոմը, մի վառեք, որ այդ փողը դրանց չհասնի։ Եկեղեցին բիզնես կլաս ա։ Մի հատ խորը մտածեք, ժողովուրդ, որ մոմ ես վառում, այդ ծուխը բարձրանում ա երկինք, Աստված տենում ա քեզ, գովաբանում ա, թե մեղքից ա հեռու պահում, թե շարից։ Դու քու մեջ ունեցի քու Աստվածը։ Մենք քրիստոնյա ազգ ենք, սիրում եմ իմ Աստծուն։ Ես չոքած գնացել եմ հազարավոր եկեղեցիներ, հարյուրավոր եկեղեցիներ։ Մոմ մի վառեք, ժողովուրդ ջան, մի վառեք։ Մոմի փողը տվեք մի հատ անհաց ու ջուր երեխու, տվեք մի հատ ծեր թոշակառուի, տվեք փողոցում նստած մի հաց հավաքողի։ Ես չեմ ասում մուրացկան մարկանց կամ էլ բոմժ։ Ես դա ասելու, պիտակավորելու իրավունք չունեմ, բայց մի վառեք մոմ։ Աստված չանի, ինչ էլ նմա թող ժամանակին լինի։ Ժողովուրդ ջան, հանգուցյալի վրա էլ այդ պղծվածներին մի բերեք։ Այդ մարդիկ 60 տարի են ապրել, 40 են ապրել, թե 20, սենց թե նենց, դրանցից որ օրհնություն են ստացել, այդ արդեն պղծվածություն ա համարվում։ Պետք չի, որ վերջի օրն էլ բերեք ավելի պղծեք մարդկանց։ Մի բերեք քահանաներին ձեր տները, դրանք խայտառակություն են, բառից բուն իմաստով։ Կան, լավերն էլ կան, լավերն էլ կան, բան չունեմ ասելու։ Ես իմ գյուղի մեջ տեր եմ ճանաչում, որ խոնարհված եմ իր առաջ։ Ինքը որ ավտոյով անցնում է, բարև էլ տա չտա, ես խոնարհվում եմ, իր ցավը տանեմ։ Բայց ինչ մնում է մեր այս Էջմիածնի անդառնալի բանդային։ Սա Հայաստանի Հանրապետության երկրորդ ազգային ժողովն է։ Էջմիածնի Սուրբ Եկեղեցին ոչ թե Հայաստանի Հանրապետության Սուրբ Էջմիածին եկեղեցին է, այլ Հայաստանի Հանրապետության նախկին իշխանության ներկայիս երկրորդ ազգային ժողովն է։ Երկրորդ ազգային ժողովը, բացի Աստծո խոսքից, բացի Նոր Կտակարան կարդալուց, բացի Աստծու հետ հաղորդակցելուց, ամեն ինչով զբաղված են։ Սեռական աշխարհ ունեն, բենզակալոնկեկ ունեն, եւս մեկ անգամ շեշտեմ, ամեն ինչ, քեռագիններ ունեն ջակուզիի մեջ դոմփող, ամեն ինչ ունեն, ամեն ինչ։ Մոտենաս Աստծուց մի բառ հարցնես, չեն կարող ասեն, բայց մոտենաս բիզնեսից հարցնես, ջերմոցից, կլուբնիկից, հյուրատներից, Վահագնի թաղամասի էլիտար շենքերից հարցնես իրանց առանձին սեփականատներից, ամեն ինչի պատասխանը ունեն։ Նայում ես խայտառակությունը, ժողովուրդ ջան։ Ախ, մինչև ե՞րբ, մինչև ե՞րբ, ժողովուրդ, մինչև ե՞րբ, ինչքան կարելի է։ Ու այդ պոռնիկները այսօր ազգային ժողովի ամբիոնից գրում են խայտառակություն, մեր քահանան, մեր Սուրբ Էջմիածինը, բա ձեր Սուրբ Էջմիածինը, որ ձեր քահանային ձերբակալ են, ձեր այդ անտերի անունը ի՞նչ ա, առաջի բյա, երկրորդ բյա, չգիտեմ ինչ ա, ինչ ա լինելու ձեր Սամվել Կարապետյանի նկարների հետ, ձեր Սամվել Կարապետյանի անկյունների հետ, մեր եկեղեցին ինչ ա, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը միայն ու միայն պետք է խոնարհվի Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի առաջ, չկա նման բան, չկա նման բան։ Վարչապետը արդեն 9 տարի ա իշխանության ա, 10 տարի ա իշխանության ա, 2 տարի ա, որ աշխատում ա այդ մարդը, 2 տարի ա։ Էն մի տարի ա աշխատում ա արդեն Հայաստանի Հանրապետության վերանորոգման, բարեկեցիկ կյանքի, նորմալ տրանսպորտի, նորմալ մանկապարտեզների, կրթօջախների համար, պետական համակարգի համար։ Այդ մի տարի այդ ուղղությամբ աշխատում։ Բայց արդեն 8 ամիս է, 9 ամիս ա, տարին չի լրացել։ Աշխատում է բոլոր այն տականքներին, որ բռնում է, չթողի։ Իսկ առաջ բռնում էր, թողում էր, բռնում էր, թողում էր, բայց հիմա կզացնում է, հիմա թթի ծառի պես թափ է տալի։ Ասում են Դոդի Գագոյի ունեցվածքը, կներեք, Դոդի Գագոն խլել է հազարավոր երեխեքի երջանիկ ապականու, խեղաթուրել է նրանց մանկությունը։ Խի պիտի Հյուսիսային պողոտայից բռնի ուժով 80 տարեկան տատիներին դուրս շպրտեն։ Հենց այդ Դոդի Գագոները, այդ Քոչարյանները, այդ կեղծ բարերար Սամվել Կարապետյանները։ Խի պիտի մեր Հայաստանի Հանրապետության կրծած կուկրուզը անիավեր դառնար Քոչարյանի համար բիզնես կլաս թաղամաս։ Ուրա մեր Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի ամենաբանուկ թաղամասները։ Ուրա, ժողովուրդ ջան, սպասեք։ Սպասեք բոլորը, հատ-հատ հետավերադարձվելու ձեզ։ Հատ-հատ ու իրոք վերադարձնելու ենք։ Բռնել, թողել խողովակները փակ ա։ Մենակ աշխատում է բռնել խողովակը, թողել չկա։ Ձեզ բեռնաթափելու են, բեռնաթափելու։ Որովհետև դուք Հայաստանի Հանրապետության ամենաանդառնալի բեռն եք ելել ու գողացել եք, գողացել եք Հայաստանի Հանրապետությունը 16-17 հոգով, 5-6 կուսակցությունով, խլել եք մեզնից մեր առօրյան, մեր ներկան, մեր անցյալը, մեր ապագան, մեր երեխեքի այն մի փոքրիկ պուրակն էլ որ պիտի խաղան, ու սարքել եք ձեր համար բիզնես կլասի որջ։ Ու այդ բոլոր որջերը հետ ա բերվելու։ Հայաստանի Հանրապետությանն այսօր պատկանում ցեմենտը, Հայաստանի Հանրապետությանն ա պատկանում Երևանի կոնյակի գործարանը, որը Հայաստանի Հանրապետության քաղաքի ամենաբանուկ հատվածում ա գտնվում։ Ինչի՞, այդ դուք ով եք, դուք քնել եք դարերի վեր, արթնացել եք, տկլոր կանգնել եք ձեր բալկոններում ու ձեր գլխարկն ու տռուսիկը ձեր հակից հանել եք նախկին իշխանությունի եկած բոզի տղերք, ձեր գլխարկը շպրտել եք, որտեղ ընկել ա, դուք այդ տարածքը տիրացել եք։ Դու Հայաստանի Հանրապետության ամբողջ անտառները յուրացրել եք։ Հայաստանի Հանրապետության Սևանը, որ հազարավոր զինվորների արյան գնի հաշվին մինչև առ այսօր Սևան ա մնացել, այդ զինվորների մամաները, պապաները, որբերը այդ Սևանում 50-60 հազար դրամով փող են տվել, որ մի քոսոտ տաղավար տաք, որ այդ երեխեքը լողանան կամ հանգստանան։ Դուք Հայաստանի Հանրապետության ամենաանդառնալի ուռուցքն եք։ Դուք Հայաստանի Հանրապետության այն ցենտրալնի կանալ կոյուղու մեջի ամենակեղտոտ կեղտից էլ վերան կեղտ եք։ Դուք բոզաբաշուկներ եք, որոնց բոլորի վրա ապահովիչ հագցնելով բռնի ուժով մտցնում են ամենահամապատասխան տեղը։ Ու դուք այդտեղից դուրս չեք գալու։ Բացարձակապես դուրս չեք գալու։ Այսքանը, ժողովուրդ ջան, այն քահանա պաշտպանող հատվածին, ով որ քահանայի քակութեկը լափելով, Հայաստանը քանդելով, վանքերն ապականելով դառել են միլիարդատեր քահանաներ, որոնք ֆռում են Լեքսուսներով, որոնք ֆռում են Յաշիկներով, չգիտեմ ինչ-ինչ տեսակի ավտոներով։ Դուք քահանաներ չեք, դուք Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար գիշերը աղոթել եք, որ ցերեկը մեռել ունենաք, որ այդ մեռելի փողով այսօր բիզնեսներ ունենաք, ստրիպտիզ կլուբ ունենաք, քեռակին բռնաբարելու հնարավորություն ունենաք, Սփյուռքում անչափահաս երեխա, տղա երեխա բռնաբարելու հնարավորություն ունենաք։ Դուք Հայաստանի Հանրապետությունում քաքարաններ եք, ոչ թե քահանաներ։ Դուք Հայաստանի Հանրապետության ամենաանդառնալի ուռուցքն եք, ամենաանդառնալի ուռուցքը։ Դուք պսորիազ եք Հայաստանի Հանրապետության ժողովրդի մարդ։ Ստեղից մաքրվում ա դեղի միջոցով, ստեղ ա աճում, հետո ստեղ ա աճում, հետո ստեղ ա աճում։ Դուք անբուժելի ցավ եք։ Ձեր միակ բժիշկը վարչապետն ա։ Ձեզ բռնաբարելով, բեռնաթափելով, Հայաստանի Հանրապետության բյուջեն լցելով ձեզ դի կոխի ծակը։ Տուդա ապրատնի չի լինելու ձեր տոմսը։ Մենակ տուդա ու վերջ։ Ապրատնին չի լինելու, դուք հետ չեք գալու։ Կամ հակառակը։ Այստեղներս ա հասել։ Նայում ես այդ ազգային ժողովը, այն նոր-նոր պրաստիտուտկեքը, որ կայնում են տեցի կռուկ բան, նրանք են կռվում տեղի ման։ Հիմա մեր ազգային ժողովի դաշնակ խումբն ա, տղա, աղջիկ, բոլորը պոռնիկաբանական ինստիտուտ են և միջանցքում սպասում են նրանց, նրանցից սնուցվող պոռնիկաբանական լրագրողները։ Խայտառակության ամբոխ, վերին աստիճանի խայտառակության ամբոխ։ Երբ որ նայում ես, սիրտդ խառնում ա։ Ուզում ես ազգային ժողովում, ամբիոնում, եթե կայնես խոսաս, ուզում ես դնչիդ մի հատ դժկալ կապես, կորոնավիրուսի ժամանակ ոնց էր, ու բոլոր ծակ տեղերդ փակես, որպեսզի դաշնակավիրուսը չմտնի քո մեջ, էդի ամենավատ վիրուսն ա։ Ու դուք այդ վիրուսն եք, դուք Հայաստանի Հանրապետության ամենակեղտոտ հատվածն եք։ Հայաստանի Հանրապետության ցենտրալնի կանալիզացիան էլ ավելի մաքուր ա, քան թե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այն ձախ հատվածը, որտեղ որ վեր են ընկած դաշնակները։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք։